Օր գիշեր ռումբերի պայթյունից պահեր եք սուրբ հողը կյանքով մահը ձեր աչքերում մեր սրտում էլ աղոտք սպասել ենք ձեզ երազանքով գնդապետ քո մասին է այս երգը ես գիտեմ քո հոգում խոր վերքը ու տված քո կռիվը դաշտում թե ինչքան ես երկիրդ պաշտում գնդապետ քո մասին է այս երգը ես գիտեմ քո հոգում խոր վերքը ու տված քո կռիվը դաշտում թե ինչքան ես երկիրդ պաշտում Սպասի այստեղ մինչև գանք։ Լավ, տիկին Մարգարիտա։ Հա, Էմուլ, խնդրում եմ, լավ իրավաբան լինի, էլի։ Ախր որ իմանաս ինչ ա եղել, ինքը մեղավոր չէր, ինքը ուղղակի ինձ էր պաշտպանում։ Լավ, դու քո ասած իրավաբանի հետ խոսիր, ես էլ Աշոտին վերցնեմ ու գամ։ Ահա։ Հաստատ էստեղ ապրում։ Չես խառնում տեղը, մամ։ Չէ, այստեղ ապրում, այստեղ։ Որ ես քեզ պատմում եք, դու չէիր հավատում, չէ՞։ Բայց այս կարգի։ Դրա համար եմ ասում, Աշոտին անմիջապես այստեղից պետքա հեռացնել։ Մինաս այս պայմաններում չպետք է ապրի։ Ճիշտ ես ասում, Մինասը այս պայմաններում չպետք է ապրի։ Բանտում ավելի լավ պայմաններ են Մինասի համար։ Ինչ բանտ։ Եղածն ինչ էր, որ դրա համար էլ նստածնեն։ Այստեղ մարդ պաշտպանելու համար մարդ են նստածնում։ Երախուն կտանենք տուն, հետո էլ կգնանք Մինասի հետևից։ Քո կյանքին սպառնում է, հա? Էդ ինչից էր քեզ պաշտպանում։ Ինչ որ մեկը խմիչք առաջարկել քեզ, ընդամեն աղջիկ ջան։ Դա վտանգ չի, որ ինչ որ մեկը պիտի պաշտպաներ քեզ։ Չես խոսում։ Ես իմ կարծիքը չեմ ասում, աղջիկս։ Ասում եմ այն, ինչ որ փոլիսում են ասելու։ Ինչ ուզում ասեն։ Այդ արդար չի։ Այստեղից գնում ենք Մինասի հետևից։ Մի վախեցի այդքան։ Շատ չի նստելու, ընդամենը մի քանի օր, բայց դրանից քո շանսերն է մեծանում։ Ինչ շանսեր։ Լսի Սյուզի, ինչքան կարելի է քո տեղը ես մտածեմ, հա? Դու չես հասկանում։ Աղջիկս, եթե նույնիսկ դատարանում Աշոտը ասի, որ ուզում է իր հոր հետ ապրի, մեկը դատարանը որոշում է կայացնելու քո օգտին։ Ինչ դատարան, ինչ որոշում։ Ես չեմ պատրաստում դատարան մտնեմ, որ երեխոս խնամակալությունը վերցնեմ։ Այդ ամբողջությամբ խաչ կքաշի իմ ու Մինասի հարաբերությունների վրա։ Լսի, դու չես հասկանում, որ Մինասը տարտեն այդ խաչը քաշած տանում է։ Ինչ պետք է անի էլ, որ դու համոզվես։ Այսօր ուզում էր հետս խոսեր։ Եթե այս ամենը տեղի չունենար, մենք կբարիշեինք։ Մամ, բա դու ինչ էիր անում այնտեղ։ Մամ։ Վայ տղես, ոնց էի կարոտել քեզ։ Այ տղա դու ինչի իմ զանգերին չես պատասխանում։ Ես է քեզ եմ կարոտեմ, մամ։ Բարև տատի։ Տատիկին չես փաթաթվում։ Հարց տվեցի քեզ, զանգերից ինչի չես պատասխանում։ Դե մամ ջան, կամ 10 ժամ, կամ էլ հորդ մոտ ես, ուղղակի հորդ մոտից չես ուզում խոսես։ Չէ, պապան ինձ հարցրեց, ես ասել եմ, որ խոսացել եմ։ Ինքը մտածում է, որ ամեն օր խոսում ենք։ Այսինքն հորդ էլ ես խաբում, տղա ջան։ Հələ մի հատ հարցրու տես, այս ժամին որտեղից է գալիս։ Այդ արդեն տանը կքննարկենք, արագացրու պատրաստվի գնում ենք։ Մամ, պապան ուր է։ Դուք ինչի եք եկել։ Եկել ենք քո հետևից։ Մամ, պապան ուր է։ Ես չպիտի քեզ մենակ թողեի, կամանտեր։ Խամ ես էլ այստեղից։ Խամի բան չկա։ Այս աշխարհում անկախ երկրից կամ ազգությունից հարցեր կան, որ նույնն են։ Եթե պետք է խառնվես, ուրեմն պետք է խառնվես։
Եթե պետք է պաշտպանես, ուրեմն պետք է պաշտպանես։ Ինչ ես պատասխանում Աշոտ։ Բայց գոնե պատմի մի հատ տենամ ինչ ա եղել էլի։ Այդ գյադուն ինչի համար ես խփել։ Կարևոր չի ինչի համար։ Կարևորը այն է, որ ճիշտ եմ արել։ Ու կրկին անգամ համոզվեցի, որ այս երկիրը ոչ իմ տեղն է, ոչ էլ իմ ընտանիքի։ Մեզանից ոչ մեկի տեղը չի։ Գիտեմ, որ չես պատմելու, բայց շատ հետաքրքիր է ոնց ա եղել։ Լավագոնե զանգեցիր եկա ես։ Կամանդիր, բայց այդ տղենով ա եղել, որ քեզ բացա թողել։ Մի լավ հայ, իսկական հայ։ Տղեն համօգնեց, համոզում էր ես բերեր տուն, ասին գերս գալիս է հետևիցս։ Տենում ես վայ, մի օրվա մեջ համ հայ տականքին հանդիպեցի, համ էլ հայ բարոյականին։ Լավ տղեր կան ստեղ։ Լավ ընտանիքներ, արժանի հայեր, կան, շատ կան։ Լավ մարդը ամենտեղ էլ լավ մարդ է, իսկ վատ մարդը մի բան կգտնի հարամ կանե անպայման։ Բայց քանի դեռ այս երկրում հայ կինը, հայ աղջիկը չի կարա հանգիստ դուրս գա տնից, նշանակա պետք է ուշադիր լինենք։ Անկախ նրանից, այդ կնոջը ճանաչում ենք թե չէ։ Հասկացա, տենց պահ ա եղել։ Վայ, պետք է չսպասենք, որ այդ խնդիրը մտնի մեր տուն, նոր մի բան անենք։ Արա գոնե հայ չլեր էլի։ Այդ գյադեն հայ ա եղել։ Արա դե լավ էլի ոնց եմ զզվում այդ անինքնասեր գյադեկից։ Դրանք սրբություն չունեն։ Լիքն են, բայց մեծամասնություն չեն։ Գիտես վատավորն է, որ չես կարա քաշես ու արմատից փոկես։ Դրանց սպանելն էլ ա քիչ։ Վահե, դու մտածում ես ես դրան չի կարա սպանեի։ Պատերազմի ժամանակ քանատես ջարդող կյանք աչքից դեմը հող դառավ։ Ես չեմ կարա հայ սպանալ, հասկանում ես։ Հասկանում եմ, կամանդիր։ Մենակ մահը մոտիկից տեսած մարդը կարա կյանքի արժեքը իմանա։ Վայջան մի քիչ կարաս գաստաս, երեխան չի վեկալում անհանգստանում եմ։ Ես չեմ գալու, մնում եմ պապայի մոտ։ Պապատ չի գալու։ Դու էլ մենակ չես կարող այստեղ մնալ։ Մա, Հա ինչ։ Պետքա ճշմարտությունը ասենք, չէ՞։ Ոնց է չի գալու։ Ո՞վ է տենց բան ասե, ինքը գործի է, կպրծնի կգա։ Աշոտ ջան, բալես։ Պապայիդ աշխատանքի տեղից տարել են ուրիշ քաղաք աշխատելու։ Մի քանի օրով։ Ինքը չի գալու, արևս։ Պատրաստվի գնանք, հա։ Բայց ինձ պետք է զանգի։ Սա զանգելա ձենը անջատած էր։ Դե ես գործի տեղի մոտիկ զզվացրեցին արդեն։ Ինչ գործ բալես։ Հա։ Ասեցիր գործի։ Դե մամ ջան, գործնական աշխատանք, դպրոցի ժամանակ ոչինչ, ես հեսա կզանգեմ պապային։ Բալես մի զանգի, մի խանգարի։ Պապան շատ ծանրաբեռնված է, որ իրան հարմար լինի, ինքը քեզ կզանգի։ Մորդ չես վստահում։ Արևս գնա իրերը հավաքի գնանք, հա։ Հետո որ պապան հետ գա, դու էլի կգաս այստեղ ապրելու։ Այսինքն մենք որ բոլորս իրար հետ էինք ապրում։ Էլ տենց բան չի լինելու։ Մամ միշտ սենց հա լինելու։ Բալես, ես ու պապատ ամեն ինչ անում ենք, որ այս իրավիճակը շտկենք։ Արի գնանք տուն, հետո կխոսենք, հա այս մասին։ Չէ, մինչև պապայի հետ չխոսամ չեմ գալու։ Աշոտ տղես, մենք օտար մարդիկ չենք։ Մի քիչ մորդ խղճա էլի։ Չես հասկանում, հլը նայ, կարոտից կես մարդ ա դարձել։ Քեզ ասում եմ պապատ չի գալու։ Պապատ շատ հեռու ա գնացել, մենք չգիտենք երբ ա գալու։ Չգիտենք։ Աղաջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե բայ տարբերակով, իդեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Car Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այս է իմ ուզածը։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք garikimot.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Շատ համով է։
անցցավ 3D տեխնոլոգիաների միջոցով կատարելություն ապահովող ատամնաշար, վինիրների իմպլանտի տեղադրում 24 ժամվա ընթացքում։ Կենտրոնում գործում է նաև ֆինանսավորման ճկուն եւ մատչելի համակարգ։ Այստեղ կարող եք այցելել ձեր ընտանիքի բոլոր անդամների հետ։ Ճանաչեք որակը տեսքով Օհանյան իմպորտ, հայկական պանիրների եւ կատնամթերքի խոշոր ներմուծողը Լոս Անջելեսում։ Հարցրեք բոլոր խանութներում։ Rouge Rose specializes in premium roses grown at the highest elevations of Ecuador. Alongside our signature roses, we offer a curated selection of toys, balloons, gifts, and party supplies, welcoming you at our 2 California locations, 12,736 Sherman Way in North Hollywood and 1140 East Broadway in Glendale. Dog Resort Los Angeles-ում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Բանդ, տեղյակ ես, որ Hello Panda քաղցր ծողիկները համ փոքրիկների, համ էլ մեծիկների համար։ Ինչ էլ համով են։ Hello Panda քաղցր ծողիկներ։ Վերցրեք մեծ կամ փոքր դուփերից մեկը եւ քաղցրացրեք ձեր կյանքը։ Էլեկտրոնային խաղեր, վիրտուալ իրականության նորագույն սարքեր, բեմ, համեղ խոհանոց, ուրիշ ինչ է պետք ձեր երեխային անմոռանալի տպավորություններ նվիրելու համար։ Tickle Town, մանրամասների համար զանգահարեք 747 774 7473 հեռախոսահամարով։ Շուտով նոր տարին կծեցի ձեր դուռը, թող այն լինի ամուր, գեղեցիկ եւ ճիշտ տեղադրված։ Mighty Builders Inc. Միլգարդի որակը տեղադրված խնամքով։ Անչափ ախորժալի, հատուկ մարինացված միս, արաքս շաուրմա, Family Package-ներ առաքումով, 3 location, համն անմահական։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ LA Lobster Delivery, ծովամթերքի իրական համը, քո սեղանին, lobster, crab, shrimp, խեցգետին, առաքում ամեն օր ժամը 12-ից մինչև գիշերը ժամը 1-ը։ Զանգիր ու պատվիրիր հենց հիմա։ Ձեր կրեդիթը նոր է կամ նախկինում ունեցել եք խնդիրներ, հոգ չէ։ Լավագույն տոկոսադրույքները երաշխավորված են։ Ունենք ծրագրեր 0-ից մինչև 5% down payment-ով։ Ծրագրերը գործում են անգամ առանց tax return-ների, այդ թվում օտարերկրյա քաղաքացիների համար, ովքեր ցանկանում են ներդրումներ կատարել Միացյալ Նահանգներում։ Ամենակարևորը մթնոլորտ, որտեղ կարելի է հանգստանալ, ստեղծագործել եւ վայելել ժամանակը ընկերների հետ։ Bohemian House-ը ոչ միայն սուրճի վայր է, այլև փոքրիկ անկյուն արվեստի, մտքերի եւ ժպիտների համար։ 415 East Broadway Street in Glendale։ Փետրվարի 7-ից Սիրահարների տոնի առիթով առաջին անգամ Լոս Անջելեսում բացառիկ համերգով հանդես կգան սիրված երգիչներ Արա եւ Ալիկ Ավետիսյանները։ Աչքերս կուրանան Աշխարհի ամենատարբեր երկրներում միլիոնավոր դիտումներ արձանագրած իրենց հիթեր դարձած երգերով շքեղ այս համերգը տեղի կունենա Aquacalente-ի The Show համերգասրահում։ Երեկոյան ժամը 6:30-ին կենթանի հնչողություն, անմոռանալի շոու ծրագիր։ Ուստա չալե Միայն մեկ համերգ Լոս Անջելեսում։ Շտապեք ամրագրել ձեր տեղերը հենց այսօր այցելելով aramticket.com կամ զանգահարեք 323 580 0808։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես տեղ կսպասեմ։
Լավ։ Քիզ զանգերից չես պատասխանում։ Հեռախոսս անջատած էր, պապ ջան, նոր եմ տեսել։ Քեզ քանանք եմ մտում, շատ եղի հեռախոսիդ։ Էս ինչի՞ է քեզ շուտ բաց թողել։ Մամ, երախում մոտ պետք չի։ Պապ, էս ի՞նչ է կատարվում։ Տղես ամեն ինչ նորմալ է։ Այս աշխարհում լաթասիբով ու պատվով հայր մնացել են։ Մինաս ինչ լավ է, այնքան անհանգիստ էի։ Գիտեմ կյանքս։ Տեսնում եմ։ Երախեն հոմենակ չէր մնալու։ Եկել էի, որ Աշոտին տուն տանեի, հետո էլ գայի քո հետևից։ Էմուլին ասել էի, որ փաստաբան գտնի։ Հանգիստ եղի, ճիշտ ես արել։ Պապ, ի՞նչ է կատարվում։ Մի հատ կբացատրեք մեկնումեկը։ Տղես, հետո խոսանք առանձին, հա։ Մենք այսօր պետքա խոսեինք, չստացվեց։ Ոչինչ։ Հետո կխոսանք։ Սես չի մնա։ Ամեն ինչ կկարգավորենք։ Մամ, դու գնա մեքենայի մեջ սպասի, ես Մինասի հետ խոսեմ գամ։ Ամեն դեպքում Աշոտին պետքա տանենք։ Ասեցի չէ։ Դու քո մոր մասին հետ չես մտածում։ Գիտես ինչ օրի է։ Ասեցի գնացինք։ Թող ինձ։ Մամա, թող երախու ձեռքը։ Կխոսենք, կհասկանանք։ Այսենց խոսելով եք հարցերը լուծում, որ այսօրին եք։ Ես ոչ միտեղ չեմ գնալու։ Մնում եմ ստեղ։ Եթե մաման ուզում է մեր հետ լինի, կարա հենց ստեղ էլ մնա։ Էդ էր մնում պակաս։ Դու հենց հիմա ինձ հետ կգա։ Հերիքա։ Մամ ջան, կներես։ Մամ, ուղղակի այս հարցերը սենց չեն լուծվում։ Ճիշտ ես։ Շատ ճիշտ ես։ Ես չպետք է խանգարեմ քեզ։ Չպետք է խանգարեմ, խոսեք։ 20 տարին չէ հերիքից որ խոսեք։ Մի այդքան էլ խոսեք։ Մամ ջան։ Մամ։ Դեղս չեմ խմել, հեսա կխմեմ կանցնի։ Ես լավ եմ։ Կյանքս գնա մամայի մոտ եղի։ Յան լավ չի զգում, մենք հետո կխոսենք։ Գնա։ Մամ ջան, ոնց ես։ Մի հատ դեղերս տար։ Խնդրում եմ արագ գնանք տուն էլի։ Լավ։ Աշոտ, գիտես չէ, երբ ուզես կարաս գնաս մամայի մոտ։ Հա, պապ, ախր տատին այդ կնիկը։ Աշոտ, տատիկը դա չի կարելի։ Կներես։ Աշ։ Ուզում էի մոտենայս ուզեին բարևեի, բայց որ տեսա, սը չխանգարեմ։ Այս զորքան չտեր ես կինը, ինքնա որ ծանր հիվանդ է։ Հա, ինքնա։ Ու սկսել այդ հիվանդությունը օգտագործել։ Վատ օգտագործել։ Աշոտ, խի քնած չես։ Քունս չի տանում։ Բա դու ինչի չես քնում։ Վայ այդ խոսում եմ։ Խոսեմ վերջացնում կամ քնեմ։ Դու այսօր գործ չես։ Այսօր չէ, հանգիստ քնի։ Երկու բար վայ այդ խոսում եմ ու գամ մոտոտ։ Լավ։ Բարի գիշեր տվես։ Բարի գիշեր։
Չէի պատկերացնում, որ սենց բարդ վիճակը։ Վահե, ուզում են ինձանից իմ մտանիքը խլեն։ Չգիտեմ, որ չեն կարա։ Այս պատերազմում ես հաստատ հաղթելու եմ։ Մորքուր կարող է ես զանգեմ մամային։ Վայ նան է հանգստացի, հա։ Նման պարագայում անընդհատ զանգելը ուղակի խուճապ է առաջացնում։ Բայց բան չասեց, ինչի են իրան բռնել։ Չէ, չասեց։ Ուղղակի ասեց, որ իրան է պաշտպանել։ Ումից մորքուր։ Նանե, չգիտեմ։ Դիմացի։ Մամ, գնում ենք պապայի մոտ, չէ՞։ Հիմա ենք գնում։ Աշոտն ուր է։ Աշոտը լավ է, պապայի մոտ է, պապան էլ լավ, հանգստացի։ Հա։ Ինչ ես նանեին ասել։ Որովհետև կողքս էր, երբ որ զանգեցիր։ Բացի դա մեծ աղջիկ է արդեն։ Ման ո՞նց ա եղել։ Կլինի հետո պատմեմ։ Բայց ո՞նց եմ բաց թողել։ Լավ, ես գնամ պարկեմ։ Մամ ջան, ո՞նց ես։ Ոնց պիտի լինեմ։ Ինձ ստորացրեցիր Մինասի մոտ։ Մամ ջան, դու պիտի հասկանաս, որ մենք ընտանիք ենք ու մենք պետք է մեր հարցերը լուծենք։ Կողքից ինչքան մարդ խառնվի։ Կողքի մարդն էլ ես եմ, հա։ Տատ ջան, մաման այդ չի ասում, ուղղակի մաման ու պապան իրար շատ են սիրում ու երբ որ վիճում են, իրանք շատ արագ հաշտվում են։ Ու այս իրավիճակը պապայի գնալը ուղղակի շատ ահավոր է։ Չէ՞ մամ։ Հանգստացի պալես։ Ամեն ինչ լավ կլինի, մենք ամեն ինչ կհարթենք։ Կպատմես ոնց ա եղել։ Արի բանս, արի գնանք սենյակ։ Հետո գոհես, սա էր ուզածդ։ Դու երեխա չունես։ Դրա համար ինչ չես հասկանա։ Իհարկե։ Քո շնորհիվ։ Հա մորքուր։ Չէ, ճիշտ եմ եկել, քո լուքսը չի։ Ոնց դու ստեղ չես։ Լավ, երևի տատին մի բան խառնել է։ Հիմա ես ինչ անեմ։ Լավ, դե կսպասեմ, արի։ Բարև ձեզ, ինչով կարող եմ օգնել։ Բարև ձեզ, ոչ մի բանում, մերսի շատ։ Չէ, եթե եկել եք այստեղ հանգստանալու, ասեմ, որ սխալ եք հասկացել։ Մենք այստեղ մարդկանց մազերն ենք վերականգնում, ռոբոտի միջոցով։ Ես գիտեմ, թե ես ուր եմ եկել։ Դե, ես էլ եմ ասում, ինչով օգնեմ ձեզ։ Ես Մարգոյի թոռն եմ։ Ես ինչով ձեզ օգնեմ։ Հա, լավ է։ Էմոն սենց մեծ աղջիկ ունի, բայց գիտե ինքը երեխա չունի։ Էման էլ մորքուրս է։ Հա, Հայաստանից նոր ես եկել։ Իսկ ինչ կապ ունի որտեղից եմ եկել ու երբ։ Ես քեզ վատ բան չասեցի։ Ուղղակի ասում եմ, երևում է, որ այստեղից չես։ Հետ ինչից է զգացվում։ Նորմալ ճաշակով հագնված ես։ Ես Ժասմինն եմ։ Ուրախ եմ քո համար։ Վայ լավ մի նեղացի։ Ես վատ բան չասեցի։ Ես էլ եմ ուրախ, որ ծանոթացանք։ Նայ, մի հատ բան եմ ասում, բայց չկատաղես։ Ինչով կարամ քեզ օգնեմ։ Էման ասել էր, որ ստեղ է լինելու, բայց տատին ինչ-որ մի բան խառնել էր։ Կուզես ես զանգեմ Էմային։ Չէ, ես արդեն խոսել եմ, մերսի։ Դե լավ, արի գնանք, ես քեզ սուրճ կհյուրասիրեմ։ Համել մեր ռոբոտին կտեսնես, ով 3-4 ժամ վերականգնում է մարդկանց սեփական փարթամ մազերը։ Հա, մորքուր։ Կամ մյուս կլինիկա, բայց կգտնեմ։ Լավ, հեսա տաքսի կկանչեմ։ Լավ։ Կուզես ես քո համար տաքսի կանչեմ ու տեղը ճիշտ նշեմ, որ չկորես։ Չէ, մերսի։ Լավան։ Հա, ումը խառը վիճակ էր, դրա համար շուտ դուրս չեկա։ Բայց ոչինչ, հեսա կասեմ, որ գալիս եմ քոմոդ ու կգնամ գործի։ Հա, չէ, չեմ ուշահա։ Հա, դե լավ։ Կամանդիր, որ գոնե հետս կիսվեիր, կիմանայի ինչ խորհուրդ տայի։ Вообще չէի պատկերացնի, որ մի օր
դու Սյուզին սկսեք առանձին ապրել։ Ախր մենք սիրով օրինակելի ընտանիք էիք։ Վայ, անցյալով մի խոսա։ Մենք հիմա էլ ենք կանոն ընտանիք։ Եթե տես չներ, ես հիմա գնացել էի Հայաստան։ Ես ամենը ժամանակավոր է դեպերաս։ Բաբ, ես կարամ գնամ։ Ուր։ Մհերի հետ պետքա գործի գնամ։ Ինչ գործ։ Նա project են հանձնել արել, պետքա իրար հետ անենք։ Մերը չի կարում դա տվես։ Դե ես իմ պապ, մի անգամ ես գնամ, մի անգամն է ինքը։ Գալիս է հետևիցս։ Դե թող գա, ես կտանեմ։ Պապ, դե մի 2 քայլ ա էլի։ Ես ոտ առաջ կգնամ։ Լավ, ճանաչում եմ տղում։ Լավ տղա է։ Բայց հեռախոսը դու շատ իր։ Հա, պապ։ Մեկ էլ հետ գալուց կզանգես կամ դիմավորեմ։ Պապ, դե լավ էլի, փոքր երեխա չեմ։ Մհեր։ Քոպես երեխալ մհերն է էլի։ Պապ, դե երեխա չենք։ Հենց ես ձեռատալի երեխա եք։ Հենց չէ մեծ մարդ եք։ Լավ էլի, պապ։ Լավ դե կամանդիր մի նեղ երեխուն։ Լավ։ Վերցրու մի հատ։ Գնա։ Չի կորի մի վախեցի։ Մոռացել ես ոնց էր անտառներով գալի մոտներս պոստեր։ Հələ հետն էլ քաղցրեղեն էր բերում մեզ։ Այդ անտառները ավելի անվտանգ են, քան ստե։ Նայ խարებ, սեփական տուն ունես, կարանք արագի մեջ մի թույն բիսետ կսաբրզի տանենք։ Աղբորս համարս լուսավոր պլինդուզն եմ զամուտի տանում, ու տղուփայ սաղ վիշի սորտ մատիրելով տարբծվում է։ В общем, ջոգիր մեռնեմ սրտիչ ինչ սերվիզ ենք աբիսպեչի տանում։ Սա Chandler Fun Zone-ն է, մի վայր, որտեղ ամեն ինչ հարմար է տոն կազմակերպելու համար։ Ապահովում են, որ օրը լինի հաճելի եւ լիարժեք։ Ունեն նաեւ game room, որը հիանալի է ինչպես երեխաների, այնպես էլ մեծերի համար։ Տոնական զեղչեր High Post USA-ում։ Այժմ ինքնաթիռով $3.99 1 փաունդի համար։ Բացարձակ անվճար առաքում Հայաստանի ցանկացած մարզ եւ ապահովագրում։ Բավական չէ, ուրեմն հավելյալ 10-ից 50% զեղչ։ High Post ազգային փոխադրող։ Երբ սիրտդ քաղցր է ուզում, Միլաշ ջելոն միշտ պատրաստ է։ Ամեն քաղցրավենիք պատրաստված է սիրով, հոգատարությամբ եւ անպայման տոնական տրամադրությամբ։ Ցանկացած պահ կարող է դառնալ վառ եւ քաղցր հիշողություն, եթե այն զարդարված է Միլաշ ջելոյով։ This is more than food, it's an experience. A place to relax, enjoy the aesthetics, and truly taste the moment. Come for the flavor. Stay for the feeling. Elada's Corner, where every visit feels special. Little Percy Hugo Boss'i հավաքածուով հայտարարում է ճախճախի զեղչեր։ Hugo Boss warm-ups $85, t-shirts $15, Hugo Boss jeans $85, jackets $100։ Շտապեցիք է բաց սարի կարիճը։ Արդեն 10 տարուց ավելի է Liquor Corner-ը Glendale-ի սիրելի խանութն է։ Այստեղ ամենացածր գներն են։ Մենք ապահովում ենք բարձրակարգ սպասարկում եւ մեզ մոտ բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են։ Պատար շաուրմա, ամենահամեղ եւ բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով եւ հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate եւ այլ ծառայությունների միջոցով։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փատիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաեւ դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ եւ ժամանակակից ոճով պատրաստված։ Old School Hookah Lounge, այստեղ ամեն ինչ վայբի մասին է, բացօթյա մթնոլորտ, պրեմիում համեր, հարմարավետ նստատեղեր ու երաժշտություն ճիշտ տրամադրության համար։ Ընկերներով, զրույցներով կամ VIP սենյակում PlayStation-ով քո երեկոն սկսվում է այստեղ։ Old School Hookah Lounge։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանգալներ եւ այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Իսկական մանգալի խորոված եւ քյաբաբ, մթերքը թարմ, համեմունքը հայկական։ Պատրաստում ենք փլեյթներ, արագ, համեղ, հասցնում տաք ու ժամանակին։ Ունենք քեթրինգի անսահմանափակ ծառայություն։ Hams Armenian Barbecue։ Համ, որ նորից ես ուզում զգալ։ Ընտանեկան գնումներն իրական հաճույք են։ Blackjack Market։ Առողջ ապագան ընտրություն է։
փնտրում եք հուսալի եւ բարձրակարգ սպասարկում իրականացնող մեքենաների վերանորոգման կենտրոն, Body Shop, ուրեմն բարի գալուստ High Performance Collision Center։ Այստեղ որակը, բարձրակարգ սպասարկումն ու շուկայական լավագույն արժեքները համադրելի են։ Արդեն ավելի քան 10 տարի ամերիկյան շուկայում լինելով առաջատարը, ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Եվ ներդրումների համար լավագույն վարկային լուծումները սկսվում են հենց այստեղից։ LA Regal Mortgage Group and Realty։ Վայր, որտեղ ձեր երազանքների իրականացումը մեր գլխավոր պարտականությունն է։ Հունական շունչն ու տրամադրությունը, համեղ ուտեստներն ու բազմատեսակ խմիչքները, ինչպես նաև ավանդական ափսեները կոտրելու արարողությունը վայելելու համար այլևս Հունաստան այցելել պետք չէ։ Յասու Գլենդելում նախապես ամրագրեք ձեր տեղերը 909 999 0088։ Emmanuel, my life is for you. Emmanuel, my life is for you. Botox, filler, microneedling, VI chemical peel, PRF, laser hair removal. Skinovate Med Spa-ում մենք ստեղծում ենք ոչ միայն գեղեցիկ արտաքին, այլև վստահություն։ Մկանային ցավերի դեպքում արկա է իր տեսակի մեջ բացառիկ Cupping բուժում։ Advanced Chiropractic Wellness Center, Venice եւ Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Vegas documented notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում առանց դատարան գնալու։ Հազվագյուտ կենտրոններ կան, որ ունեն այս ռոբոտը, մազեր աճեցնելու ամենաժամանակակից ու երաշխավորված տարբերակը։ Նստում եք այս հարմար աթոռին ու առանց ցավի մի քանի ժամվա մեջ այս ֆանտաստիկ ռոբոտը բժիշկների հսկողությամբ վերականգնում է ձեր սեփական հարազատ մազերը, այնտեղ որտեղ ունեք ճաղատություն։ Սա ուղակի հրաշք է։ Հազարավոր մարդիկ արդեն արել են սա ու վայելում են իրենց երիտասարդ տեսքը։ Բա դուք զանգեք 818 418 1111 ու մեկ օրում հետ են գալիս երիտասարդ տարիները, աճում են ձեր իսկ սեփական մազերը, որոնք նորից հայելու առաջ սանրելիս մի ուրիշ հաճույք եք ստանում։ Զանգեք 818 418 1111։ Աղջիկս հիմա կգնանք, կծանոթացնեմ Լևոնի հետ քեզ ու կանցնես գործի։ Աշխատանքը օգնում է, որ դժվարին պահին ցրվես։ Ինչի՞ց ցրվեմ, մամ ջան, ընտանիքս կորցնելուց։ Դե սկզբում դժվար կլինի, հետո կսովորես։ Ինչի՞։ Նրան, որ մարդ, որի հետ տարիներ շարունակ ապրում էիր, հիմա կողքից չի։ Եթե դու պապայի հետ ես համեմատում, պապան ժամանակից շուտ հեռացավ կյանքից, իսկ Մինասը… Փառք Աստծո, Մինասը ողջ է։ Բայց քեզ ներքև է քաշում։ Էդ ես ուզում։ Հերիք չէր, որ այսքան տարի նվիրեցիր իրան, հա։ Մամ ջան, կարող ենք այս թեման փակել։ Եվ հետո չեմ ուզում լար, ես քեզ հանգիստ եմ պետք։ Ես հանգիստ կլինեմ այն ժամանակ, մինչև կյանքդ կարգավորես։ Ինձ ինչի չէիր ասել, որ դու պիտի հանդիպես իր հետ։ Մամ ջան, դու ինձ համել չասեցիր։ Ոնց հայտնվեցիր այդտեղ։ Ոնց իմացար մենք որտեղ ենք։ Դե ես Կներեք, որ խառնում եմ ձեր խոսակցությանը, ճիշտ ասած տիկին Մարգոն էր զանգել, ես եմ ասել։ Հա։ Եվ հետո ինչ իմանայի, որ դու թակուն հանդիպում ես կազմակերպել։ Եկա, որ մենակ չմնաս։ Աղջիկս, ամենաշատը ես եմ ուզում, որ դու հաշտվես Մինասի հետ։ Ուզում եմ, որ մնաք այստեղ, երեխեքը լավ կրթություն ունենան, բայց Մինասը չի ուզում մնա այստեղ։ Երեխեքի հոգին կհանի։ Տեսնում ես ինչ չոր կողմ մարդ է։ Այդ պայմաններում ապրում է Աշոտի հետ ու չի հանձնվում։ Գոնե հանուն Աշոտին։ Հենց հանուն երեխեքի ապրիքը չի հանձնում, մամ ջան։ Դու Մինասի լավ չես ճանաչում, ինքը հանձնվող տեսակ չի։ Մամ ջան, կներես, կլինի չգնանք այդ հանդիպմանը, ես չեմ ուզում այդ Լևոնին այս վիճակով հանդիպեմ եւ հետո ի վիճակի չեմ լսելու, հասկանալու կամ ընկալելու ինչ որ սովորացնելու եք։ Լավ։ Չեմ ուզում, որ տենց տրամադրված գնաս գործերով։ Գնացինք տուն։ Լավ։
Կարող ենք այս երկու հատվածում սրսկումներ կատարել, որպեսզի ծանրությունը ամբողջությամբ չլինի ճակատի վրա։ Եվ նաև կարող ենք այս հատվածներում։ Բարեձեզ, մենք ձեզ չենք խանգարել, այստեղ էլ դեմքի միջաբուծություններն են անում, որոնք շատ լավ են 30-ից հետո, հատկապես 30-ից հետո։ Քեզ դեռ շուտ։ Գնացինք, կներեք մեզ։ Տեսություն, հաջողություն։ Արի գնանք մնացածն են ցույց տամ։ Բայց գիտես, կարծում եմ, որ քեզ կարելի է մի փոքր խնանք։ Մի քիչ այստեղ միմիկական կնճիռներդ վերացնել, մի քիչ շուրթիկներդ ծավալը մեծացնել, թարմացնել մի փոքր։ Մորքուր, չես կարծում, որ մի քիչ իմ տարիքի համար շուտ է։ Բայց շատ սիրուն տեղ է։ Ու մասնագետներն էլ համոզված են, որ շատ լավն են։ Ամենաժամանակակից սարքավորումները, լավագույն մասնագետները ու նյութերը։ Ու մայրիկդ կգա եւ կկառավարի այս ամենը։ Կարողանա, չէ՞։ Իհարկե կկարողանա իրեն թանկարժեք ժամացույցի մեխանիզմի նման աշխատող կլինիկայում հանձնելու։ Դա էլ չկարողանա, ինչ անի։ Դե ամբողջ կյանքում չի աշխատել, դրա համար եմ ասում որ։ Գիտեմ, այդքան տեղափոխությունների մեջ ոնց աշխատեր։ Բացի դա հայրդ էլ չէր ուզում, որ նա աշխատի, ուզում էր, որ ձեզ հետ ավելի շատ ժամանակ անցկացնի։ Բայց պապան ինչ կապ ունի։ Բաց չասեցի։ Արի գնանք մնացածն էլ քեզ ցույց տամ, որ հետո էլ գնաս տուն ու պատրաստվես երեկոյի։ Արի Մինաշ ջան։ Էս մեր արտադրամասն է, էսի մեր պատրաստված դռներն է։ Դե տենում ես։ Գործը բարդ չի, բայց ժամանակատար է։ Կարևորը ժամանակին պատվերները տեղ հասնի ու դրանից որակը չտուժի։ Շատ լավ։ Քո տան համար չես ուզի, իմ կողմից քեզ ամենալավ փաջոն նվեր։ Շնորհակալ եմ շատ, բայց իմ տունը Երևանում է։ Դե քանի ստեղ է։ Չէ, ես երկար չեմ մնալու։ Բայց մեր կռված տղեկ հետ կխոսամ։ Տնեմ ով կարիք ունի, անպայման ձեզ կասեմ։ Լավ բան ես ասում։ Մեկ իմ անունից եմ նվիրում, մեկն էլ քո անունից։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ։ Բարև։ Կանչել եք։ Այո, ծանոթացեք Մինասն է։ Հաճելի է։ Մեր առաքման բաժնում է աշխատելու։ Շատ ուրախ եմ։ Ներողություն, մի հարց, դուք գնդապետ Մինասը չեք։ Չէ, երևի խառնել եք։ Չէ, անհնար է։ Եղբայրս ձեզ մոտ է ծառայել։ Ասում էր, որ զինվորներին աչքի լույսի պես եք նայել։ Շատ խիստ եք եղել, բայց շատ հոգատար։ Դե լավ գնդապետ ջան, համեստություն մի արա։ Սաղս է գիտենք, որ տենց է։ Շնորհակալ եմ շատ լավ խոսքերի համար, բայց ուզում եմ անցնենք գործի։ Իհարկե, եկեք ուղեկցեմ սենյակ, ամեն ինչ ցույց տամ ձեզ։ Ես չեմ հասկանում, այդքան վատ է։ Հա, իմ ջան։ Դիանային նորից կանչել ենք։ Հիմա բուժքույրը սիստեմա է միացրել։ Իսկ կարող եմ 2 ժամից ամեն դեպքում այնքան լավ լինի, որ գա։ Մեղք ասենց բերեմ եմ ջան, լավ կլինի հետաձգենք այդ ծանոթությունը, որ հետո ինքն էլ իրան լավ զգա։ Այսինքն դու ունանեն էլ չէ կգա։ Ոնց սենց թողնում կամ։ Լավ, ճիշտ ես ասում։ Տանը մնա։ Լավ եմ ջան, կգաս կխոսանք։ Լավ։ Հա, նեղացավ։ Չէ, մամ ջան, ինչ նեղանա։ Ամեն ինչ հասկացավ։ Մի րոպե, ես ինչ ես անում։ Դնում եմ հետևը։ Բայց գետնին անգել։ Հա բայց ո մեջինը չի անգել։ Կապ չունի, գետնին ընկած ապրանքը չի վաճառում։ Առաջ օրվա համար ված չես դասավորել, բայց sense փոքր բաներին ուշադիր եղել։ Կներիք։ Ես հիմա կարամ գնամ։ Հա, ասում են չկդ արդեն եկել է։ Իսկ վաղը գամ։ Հա, եթե միտքը չես փոխել, արի։ Չէ, չեմ փոխել միտքս։ Կգամ վաղը։ Մերսի շատ, ես փոխեմ ու գնամ։ Ոնց է։ Լավ էր։ Ասեցի վաղն է կարամ գնամ։ Ձեզ, գիտես չէ, որ ես գործը լավ արեցի, կարող ավելի լավ գործ տան։ Հա, լավ կլինի։ Հա, թույլ կլինի։ Մի բարկյան։ Ինչ եղավ։ Պապան է։ Հա, պապ։ Աշոտ ինչ եղավ։ Ինչ ես այսքան ուշանում։
Պապ, մահերի հետ եմ, գալիս ենք տուն արդեն։ Լավ կգամ ձեր առաջ։ Լավ, պապ։ Նենց եմ ամաչում, որ պապայիս խաբում եմ։ Ես էլ եմ ամաչում։ Բայց դե օգնելու համար ես անում, ովադ բան չես անում։ Աշխատում ես էլի։ Դե հա։ Խոսացել ես աշխատել։ Չէ, զանգեցի չվերցրեց։ Ալինա, այս ինչ պատրաստություն ես տեսնում։ Մաման ասաց, որ ինքը ննջասենյակում կընտրի, ես ու Նանեն Էման զանգեց, ցերեկը ասաց, որ հյուրեր ունենք։ Ինչ հյուր։ Ես հասկացա ինչի մասին է խոսքը։ Բարի երեկո։ Բարև։ Ալինա, արդեն պատրաստել ես։ Այդ տղային տուն ես հրավիրել եմ։ Հա, մտածեցի մաման լավ չի տուն հրավիրեմ։ Դե հավաքի տատին։ Լավ։ Ես կգնամ հետը խոսելու։ Մամ ջան, օգնեմ պատրաստվես։ Չէ, չեմ գալիս Սյուզի։ Երբ իմ տունը մարդ է գալիս առանց ինձ հետ քննարկելու, ես հատուկ չեմ պատրաստվում։ Մամ ջան, ախր էս կարևոր է իմայի համար։ Հասկացա, լավ, հասկացա։ Վայ։ Վայ, մամ ջան, լավ չես։ Մամ։ Լավ եմ, լավ։ Այս սիստեմաներից հետո միշտ սենց է լինում։ Մամ ջան, դու ուրախ չես։ Մի բան կա, որ ինձ չես ասում։ Խնդրում եմ, խոսա հետս։ Ախր բոլորս երազում էինք, որ Էման ամուսնանա։ Հիմա աղջիկը ընտրյալ ունի, ի՞նչն է խնդիրը։ Որովհետև ես գիտեմ, որ այդ ընտրյալը անպետքի մեկն է։ Մամ ջան, այդ մարդուն չես ճանաչում, ինչի ես դու այդպիսի եզրակացություններ անում։ Սյուզի աղջիկս, սրանից առաջ երկու հոգի էլ կային այդպես։ Սկզբից ուզեցին Էմայի հետ շփվել, հետո սկսեցին փողեր ուտել։ Մամ ջան, հո բոլորը նույնը չեն, եւ հետո ես համոզված եմ, որ Էման իր անցյալից դաս է քաղել։ Ախր տենց են ճանաչում մարդկանց։ Սյուզի, բա որ սա էլ է տենց լինի։ Չի լինի։ Արի գնանք, խնդրում եմ։ Էմուլին պետք չի վատ դրության մեջ դնել այդ տղայի մոտ։ Տեսնես Էման գիտի, որ սենց հրաշք քույր ունի։ Վստահ եմ, որ գիտի։ Ինքն էլ ինձ համար է լավ քույր։ Բարի գալուս Նորթ Հոլիվուդ։ ABC Kids-ն արդեն Նորթ Հոլիվուդում է։ Նախակրթարան, որտեղ ձեր 2-ից 6 տարեկան երեխայի խնամքը կզուգորդվի նահանգի կողմից հաստատված համապարփակ կրթական ծրագրով եւ տարատեսակ զարգացնող խաղերով։ Մեր փորձառու ուսուցիչները ձեր երեխային կուսուցանեն նաեւ շախմատ, ռոբոտաշինություն, նկարչություն, հայոց լեզու, երգ եւ պար։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ եւ թարմ սնունդ։ Կարող եք դիմել նաեւ CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Plumbing, Stako, Electric, Finishing, AC եւ ներքին հարդարման ցանկացած աշխատանք։ Մենք բարձր ենք գնահատում մեր հաճախորդների վստահությունը։ Modern Dream House Construction Group։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները եւ վերադառնալ։ Դա միգուցե մինչև դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք. զանգահարեք մեզ 818 418 5555 հեռախոսահամարով եւ այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք եւ այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն ամփոփող, սիրով սպասում ենք ձեզ։
Art Modern Design Los Angeles-ում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին եւ նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի եւ ոճի կաբինետների խոհանոցային կահույքի պատրաստում։ Տրակների DPF Services տեղում գործում է պահեստամասերի խանութ, աշխատում է բոլոր ապօրինական ընկերությունների հետ։ Իրականացվում է նաեւ Միացյալ Նահանգների ողջ տարածքում բեռնատար մեքենաների վերանորոգում, տեղում օգտագործվում է միայն օրիգինալ ավտոպահեստամասեր։ F&A Garage, Գորակ, Խնդրում եք հարմար տարածք ձեր միջոցառումների համար, եկեք ցույց տամ։ Այստեղ կարող եք անցկացնել մանկական ծնունդներ, կորպորատիվներ, ինչպես նաև հարսի տան արարողությունը։ Կարող եք զանգահարել կամ հետևել Instagram-յան էջին։ Ինչպես գիտեք, մեր երրորդ սրահը գտնվում է 28610 Kenwood Street Agora Hills հասցեում։ Alla Moda, այցելեք եւ գնեք ձեր երազանքների կահույքը ամենամատչելի գներով։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիկեյր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Մարտի 7-ին մայրության եւ գեղեցկության տոնի առիթով առաջին անգամ Լոս Անջելեսում բացառիկ համերգով հանդես կգա սիրված երգիչ ռուսական էստրադայի ամենահայտնի անուններից մեկը Արսեն Շախունցը բացառիկ այս համերգը տեղի կունենա Ագուա Գալենտեի շքեղ դժոր համերգասրահում Երեկոյան ժամը 6:30 Բոլոր ժամանակների ամենասիրված եւ հիթեր դարձած երգեր Կենթանի հնչողություն, անմոռանալի շոու ծրագիր Միայն մեկ համերգ Լոս Անջելեսում Շտապեք ամրագրել ձեր տեղերը Հենց այսօր այցելելով anumticket.com կամ զանգահարեք 323 580 0808 Մոքլարված ես։ Չէ, ճիշտն ասած մտածում եմ կարող է մամայի համար իսկապես դժվար է։ Կարող է իզուր հրավիրեցի։ Դե արդեն հրավիրել ես։ Այդ էլ է ճիշտ։ Բա ուր է ձեր հյուրը։ Հեսա կհասնի։ Մամ ջան, ո՞նց ես։ Ոչինչ, մի կերպ կդիմանամ։ Այնքան շնորհակալ եմ, որ եկար։ Ինձ համար շատ կարևոր է։ Էմա ջան, մեզ համար էլ է կարևոր։ Արի նստի մամ ջան։ Եկավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ծանոթացեք, Գարիկ։ Մամասա, Մարգո։ Շատ ուրախ եմ տիկին Մարգո։ Գարիկ։ Շատ հաճելի է, Մարգարիտա, Ալինա դիրջերի մեջ։ Սյուզինա, քույրս եւ Նանեն իր աղջիկը։ Ուրախ ենք ծանոթության համար։ Արի նստի։ Գարիկ ջան, քեզ ազատ կա։ Մի քիչ լարում եմ։ Բա դուք ո՞նց եք ծանոթացել։ Այդ ամենահետաքրքիրն է։ Դե պատմի, Գևորգ ջան, պատմի։ Գարիկ։ Գարիկ։ Ճիշտն ասած շատ պատական մեր ծանոթներից մեկի տանը։ Ճիշտն ասած, ես բավականին երկար ժամանակ Գարիկին չէի ասում, թե ես ով եմ, ինչով եմ զբաղվում, որտեղ եմ ապրում։ Հա։ Ու Գարիկը չի հետաքրքրվել։ Դե չէ, կնոջը որ հավանում ես, էլ ինչի ուրիշներից հարցնես։ Հենա կշփվես, կճանաչես։ Շատ ճիշտ եք մտածում։ Հյուրասիրվեք։ Բա ինչ գործի ես տղա ջան։ Կներեք, պետք է պատասխանեմ։ Մամ, լավ էլի։ Ես գնամ քնեմ։ Մամ ջան, սիրուն չի։ Հա, ես էլ եմ ասում, որ այս տղան սիրուն չի։
Նան է։ Վերկաս դու էլ գնա քնելու, առավոտյան գործ ունես անելու, շուտ պիտի արթնանաս։ Տեսնում ես։ Մամա դուրա։ Իրա մոտ էլ կարևոր զանգ եղավ, չէր կարող չպատասխանել։ Գնացին տղես։ Բաբ, կլինի շուտ-շուտ ստեղ գանք։ Իհարկե կլինի։ Տղես, եկեղեցին ոչ թե միայն հավաք և հավաքի վայրը, այլ նաև պատմության և մշակույթի կարևոր կենտրոն։ Ստեղ մեր ազգը հավաքվել է ամենադժվար ժամանակներում, երբ փոխանցել ավանդույթներ ու արժեքներ։ Դες չէ որ նա կարևոր արժեքները՝ հավաք, ընտանիք, պետություն։ Բաբանակը, բաբ։ Ճիշտ ես տղես։ Արի խումբ ծխենք ու գնանք։ Վայ, բարև, դու? Վայ, Ժասմինն եմ, մոռացել ես? Չէ, չեմ մոռացել։ Դու ստեղ ինչ ես անում։ Աշխատում եմ։ Նուստեղ էլ եմ աշխատում։ Համ ստեղի լոքեյշնում եմ աշխատում, համ Գլենդելի։ Դե որովհետև ես շատ լավ մասնակից եմ։ Հասկացա։ Իսկ ո՞նց ես հասցնում։ Վայ, հասարակ լոգիկա է։ Որ օրը ստեղ չեմ աշխատում, ընդեղ եմ աշխատում։ Այս փաստաթղթերը տատիկն է ասել, որ բերեմ, պետքա ստորագրվի ու տանեմ իրավաբանի մոտ։ Դուր։ Ես կտամ։ Լավ։ Կուզես գնանք ներս, շունիկներին կտեսնես։ Հա, կարելի է։ Հա, ոչ չի կարելի։ Նայ, հա, որ սիրես չես կարող մնաս, տեղ չկա։ Այ։ Մինար ջան, խո գործի չկտրեցի եղբայր։ Չէ։ Մի ժամ ես եմ գործի գահացնա։ Իմ աղբեր, իմացի որ կողքիդ կանգնացենք, ինչու պետքա պատժկա կանենք։ Բոլոր տղերքը կուրսեն որ եստեղս։ Գործի համար էլ մեր կուտեղ զանգել եմ, լուր ստանամ խաբար կանեմ։ Միակ բանը որ կընդունեմ, հետի գործն է։ Աբո ջան, 2 տարի է, չէ՞ որ ստեղ ես։ Հա, Մինար ջան, գիտես, քուրս ընտանիքով երկար տարի ստեղ ապրում։ Երեխեք էստեղ մեծացան, մի աղջիկ ունի մի տղա։ Անգերջ չես իմանում, ամեն ինչ անում եմ, որ մեր ուզած ձևով մեծանան երեխեքը։ Ստեղ մի քիչ ուրիշ է։ Արժի համակարգը տարբեր է։ Այնքան եմ պատմել մեր պատմաճարտարապետական հուշարձանների մասին, այնքան եմ պատմել մեր եկեղեցիների, մեր գեղեցկությունների մասին։ Աղջիկը արդեն սիրահարվել է, ուզում է Հայաստան գա։ Շատ լավ է։ Տղան մի քիչ բարոդի է։ Ամերիկան իրան արել է։ Ամեն ինչ ուզում եմ անեմ, որ այն մեր հայկական բոցը մեջ է։ Այլևա, այն հայկական նամոս թասիբը մեջ չառնի։ Կանչել եմ քիչ հետո գալու է։ Խնդրեմ, որ մեր բաներ դու ասես։ Խնդիր չկա, աբո ջան, կծանոթանամ։ Այն եկավ։ Այլս քեր ջան։ Բարև։ Ինչ եղեք իդ։ Ես կայցակ մաս էլի։ Լսի։ Անգերս եկե գնդապետ սոսը։ Ես քեզ իր մասին շատ եմ պատմել։ 28 հասնեմ, տես հայտարակ չանես։ Արշկը ցավը։
Գնդապետ սոսնա ծանոթացի։ Սոժան, հրոշս տղենա, տարոնը։ Բարի օր։ Քրոջոտ տղենա, հա։ Եվ ուր էլ լինեք այս կյանքի ճամփեքին ու թեկուզ մայր հողից շատ հեռու վերադարձը մի օր թող լինի ձեր կրկին ձեր մասին չենք լռելու ոչ ոք չի ուրացել գործը ձեր անմոռաց խոնարհումս ձեզ գնդապետ ու թեկուզ այն կողմում մեր Արցախը մնաց միասին բերելու ենք այն